Կարող եք արդյոք սրճարան գնալիս ձեզ հետ վերցնել ձեր խմորեղենը, իսկ այնտեղ պատվիրել միայն սուրճ։ Հավանաբար լսել եք, որ Երևանի սրճարաններից մեկում տհաճ միջադեպ է եղել այցելուներից մեկի եւ մենեջերի միջեւ, իսկ դեպքը եղել է այսպես. այցելուն պատվիրել է սուրճ եւ սեղանին է դրել իր հետ վերցրած իր տարայով թխվածքը։ Մենեջերը, նկատելով, որ սեղանին դրված է ոչ իրենց խմորեղենը, այլ դրսից բերված, խնդրել է, որպեսզի այցելուն պահի այն։ Ինչին հակառակվել է այցելուն, նշելով, որ ինքը պատվիրել է սուրճ եւ ըստ էության իրավունք ունի իր սուրճը վայելել իր սեղանի շուրջ եւ իրեն ոչ մեկ չի կարող արգելել իր խմորեղենը իր սուրճի հետ միասին ուտելու։ Ի վերջո, տհաճ խոսակցության արդյունքում այդ աղջկան դուրս են հրավիրել սրճարանից։ Հարցը հետեւյալն է, թե ով է այդ պատմության մեջ իրավացի, արդյոք այցելուն իրավունք ուներ իր հետ վերցնել իր խմորեղենը եւ արդյոք մյուս կողմից սրճարանը իրավունք ուներ դուրս հրավիրել այցելուին։ Խնդիրը երկու կողմից կարելի է դիտարկել։ Նախ՝ սրճարանի եկամուտ ստանալու ակնկալիքը, եւ երկրորդ, որ ինձ համար ավելի կարեւոր է, դա սննդի անվտանգության տեսակետից սրճարանի պատասխանատվությունը, որովհետեւ, օրինակ, եթե տվյալ այցելուն ստանար սննդային թունավորում, ապա ուղիղ պատասխանատու էր լինելու այդ թունավորման հետևանքի համար այդ սրճարանը։ Այցելուի համար իր սեփական սնունդը հանրային սննդի օբյեկտ տանելու օրենսդրական արգելք չկա։ Բայց մյուս կողմից էլ գործ ենք ունենալու առևտրի եւ ծառայությունների մասին օրենքի 12-րդ հոդվածի երկրորդ մասի հետ, որտեղ նշվում է, որ վաճառողը ինքնուրույն է որոշում սպառողներին սպասարկելու ձևերն ու մեթոդները։ Հետևաբար, եթե տվյալ սրճարանը որոշել ու սահմանել է, որ իր այցելուների համար արգելվում է դրսից որևէ սնունդ, այդ թվում նաև թխվածք բերելը, ապա պետք է այդ մասին առնվազն այցելուները տեղեկացված, իրազեկված լինեն։ Իսկ ինչպես կարող են իրազեկվել։ Շատ պարզ։ Ցուցանակ, որևէ տեսանելի վայրում կարելի է ցուցանակ ամրացնել եւ այդ մասին իրազեկել, այլ ոչ անձի սպասարկման ընթացքում սուրճ խմելիս անձին ուղղակի սրճարանից դուրս հրավիրել։ Ամփոփելով միտքս նշեմ, որ քանի դեռ տվյալ այցելուն մինչև սրճարան մտնելը եւ մինչև սպասարկվելը տեղեկացված եւ իրազեկված չի եղել, որ արգելվում է դրսից խմորեղեն ներս մտցնել, ապա սրճարանը իրավասու չէր նրան սպասարկման ընթացքում դուրս հրավիրել սրճարանից։ Այսքանը, լավ եղեք եւ եղեք տեղեկացված։